Մարդիկ հակառակվում են, երբ իրենց մասին ճիշտն են լսում, որովհետև ամեն մեկը, նու, կարելի է եւ այդպես ասել, ամեն մեկը իր դերում է կյանքում։ Նա իրեն փորձում է պահել այնպես, ինչպես ինքը կուզենար իրեն մատուցել շրջապատին։ Իրականում մարդիկ շատ-շատ տարբեր են ու այն չեն, ինչպես իրենց դրսևորում են։ Երբ նրա հետ սկսում էի խոսել, այն ժամանակ այդքան փորձ չունեի։ Սկսում էի խոսել, հակառակում էին։ Ոչ, ոչ, ես այդպիսինը չեմ, ես այդպիսինը չեմ։ Հետո որ արդեն կամաց-կամաց գալիս ես մանրուքները բոլոր, իր հոգեբանական վիճակը, իր էմոցիոնալ վիճակը, ինչպես է որ դեպքում ինքը կարող իրեն դրսևորել, պատմում ես, ինքը ասում է, այո, այո, այո։ Կին կար, որը եկավ այսպես տեսքով, ասում, ինչ ասում եմ, ասում եմ, ոչ, ես այդպիսին չեմ, ոչ, ես այդպիսին, չէ, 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 չէ։ Հարցնում եմ, իսկ ինչի համար ես ինձ մոտ եկել, ինչի ես դիմել ինձ։ Դե պրոբլեմներ ունեի, ինձ ասացին, որ դուք կարող եք դա պատասխանել իմ հարցերին։ Ասում, դե հա, կարող եմ, իհարկե կարող եմ, կարող եմ ձեր ելքը գտնել, ինչպես վարվեք, ինչ անեք, բայց դուք չպետք է ինձ ժխտեք, որ դուք այնպիսինն եք։